شایسته نیاره و هم بار نمسیرون مرهی سازی بخبانه با بلاتکوم از لر نمسیرون آرن من زالک نلو بار تری بوی بار من اونه یان اخچیک نلی از اچکوم بار نمسیرون سیرون مل یرکین کموک جرر جنج لیچلوسه آره نم ران از مر و بیشاب از این بوک هوسه متون قرات خرچیت نلی امیرون گل باترسه Ունը միակ հաղաքների ազարը միակ քարն եմ սիրում։ Ուր են լինեմ չեմ մորանա ես ողբացել երկերը մեր, չեմ մորանա խոտ դարձած երկաթակիր գրքերը մեր, ինչքան ես ուր սիրտս խոցեմ արնական վերքերը մեր, էլի ես որբ ու արնավար իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, Ներկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհան ցիրանալետի նման ճերմակ գագատ չկա, ինչպես անհաս փարքին չամփա, ես իմ մասի սարն եմ սիրում։